Չի եղել, չէ՞, այսպիսի գոնե մի հատ դեպք 7 տարվա ընթացքում։ Բայց ո՞նց է տեղերում տենց բան տեղի ունենում։ Եւ ինչու եմ ես սրա մասին իմանում, որ ասենք մեկ էլ մի քաղաքացի որոշում է ինձ նամակ գրի, ես դրա մասին եմ իմանում։ Էլի ինստիտուցիոնալ պրոբլեմա։ Ինչի ինձ ոչ մի անգամ, ես կներեք, իմ բանը չի հերիքում, ես չեմ կարող ամեն ինչի, կամ կարող է կարամ, լավ չեմ աշխատում, որ ամեն ինչի մասին բացարձակապես տեղյակ լինեմ։ Բայց սա ինչ իրավիճակ է, ես չեմ հասկանում։ Դե չի բան անում, չի, ձեր աչքը չի ծակում դա։ Որ ոնց կարա 100 դրամով հող վաճառվի։ Ոնց կարա Հայաստանի Հանրապետությունում 100 դրամով հող վաճառվի։ Եթե 100 դրամով հող է վաճառվում, փակեք այդ, արգելեք։ Համայնք ասում է եկամուտ եմ, իմ եկամուտն եք փակում, մենք կտանք այդ 100 դրամանոց հողի փողը, պետական բյուջեից կտանք, արգելեք, փակեք, ոչ մի հող 100 դրամով մի վաճառեք։ Այս պահից որտեղ 100 դրամով հող վաճառում է, փակեք, եկեք այդ հողի գումարը մենք կտանք, հողն է կմնա համայնքին։